Փետրվարի 12-ին աշխատանքային այցով Լոռու մարզում էր Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանը։ Լոռու մարզպետարանում հրավիրվել էր քննարկում մարզային և քաղաքային իշխանությունների և արտակարգ իրավիճակների նախարարության Լոռու մարզի փրկարական վարչության աշխատակիցների մասնակցությամբ։ Նախարարը տեղեկացրեց, որ առաջիկայում Վանաձորում կգործի ճգնաժամային կառավարման կենտրոն, հագեցած ժամանակակից սարքավորումներով, որը կհամակարգի մարզում տեղի ունեցող արտակարգ դեպքերի արձագանքման աշխատանքները։ Ճգնաժամային կառավարման կենտրոնի ստեղծումը նաև նոր աշխատատեղերի խնդիր կլուծի։ Այստեղ նախատեսված են աշխատատեղեր նաև հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Այն տեղակայված կլինի Լոռի Փամբակ երկրագիտական թանգարանի նախկին տարածքում, որը արտակարգ իրավիճակների նախարարությանն է տրամադրվել Վանաձորի ավականու որոշմամբ։ Լոռու մարզը իրոք արտակարգ իրավիճակներով հարուստ մարզ է, նաև ճշմարտությամբ այստեղ ուժեղոպի է սահումով, մեզ համար առաջնային էր, որի համար ուզում ենք մեր խորին շնորհակալություն հայտնել։ Այսօր շատ կարևոր է 911 ծառայությունն ու դրա զարգացումը։ Յուրաքանչյուր քաղաքացի զանգելով 911 նաև ստանա այն ծառայությունը, որ այսօր կա նաև Երևան քաղաքում։ Իհարկե 911, որ զանգ են տալիս քաղաքացիները, նաև մարզերում է դա գործում, բայց ճգնաժամային կառավարման կենտրոնը, որ մենք ունենանք, դա բոլոր մարզպետն է, ձեր լծակներից մեկը կլինի, ամենօրյա զեկույց կլինի մարզպետին, քաղաքապետերը կարող են օգտվել այդ ծառայությունից, և ես գտնում եմ, որ մենք համարյա ճանապարհի կեսը անցել ենք, և օգտվելով առիթից ուսումը և ձեր և քաղաքապետին իմ շնորհակալությունը արդեն տարածքը տրամադրելու համար, մենք արդեն ամբողջությամբ ունենք տեխնիկան, Արմեն Երիցյանը տեղեկացրեց նաև, որ անցած տարվա ընթացքում արտակարգ իրավիճակների նախարարության կայացման նպատակով հսկայածավալ աշխատանք է կատարվել, ու թեև անելիքներ դեռևս կան, այնուամենայնիվ նախորդ տարիների համեմատ լուրջ առաջընթաց է գրանցվել։ Նախարարը տեղեկացրեց նաև, որ Ստեփանավանի օդանավակայանը, որը տարիներ շարունակ անգործության է մատնված եղել, հանձնվել է արտակարգ իրավիճակների նախարարության տնօրինությանը, և այժմ այնտեղ շինարարական լուրջ աշխատանքներ են իրականացվում։ Օդանավակայանի գործարքում լուրջ դերակատարություն կարող է ունենալ տարածաշրջանի համար արտակարգ դեպքերին ավելի արագ արձագանքելու առումով։ Օգտվելով ընձեռված հնարավորությունից, մարզի քաղաքային համայնքների ղեկավարներն իրենց հարցերն ուղղեցին նախարարին, բարձրացնելով մի շարք կարևոր խնդիրներ, որոնք առնչվում էին բնապահպանությանը, թունավոր թափոնների վնասազերծմանը, մարզի սողանքավտանգ գոտիներին, գետերի հուների մաքրմանը, ամենագնաց մեքենաներ ունենալուն և այլն։ Ճապոնացի գործընկերների հետ մենք պայմանագիր ենք ստորագրում, իրենք մեզ կտրամադրեն 2.5 միլիոն դոլարի սարքավորումներ սողանքների դեմ պայքարելու համար։ Դա շարունակական է, ծրագիրը շարունակական է, և ես կարծում եմ, արդեն որ մենք ունենանք համապատասխան տեխնիկական միջոցները, և ասեմ, որ անցած տարի է սողանքները խնդիրը դրվել արտակարգ իրավիճակների վրա, մերը չի եղել։ Հիմա դրանից հետո արդեն մենք ակտիվ մեր գործունեությունը սկսել ենք, բացի դրան նաև բոլոր ակտիվ սողանքային գոտիները, որ կան, գործում են, մենք երկար գծի մեր գործընկերների հետ աշխատում ենք, և իրենց հետ միասին հիմա այս զնհալից հետո մենք կտեղադրենք նաև համապատասխան, որ ինֆորմացիան միանգամից ճգնաժամային կառավարման կենտրոնում 1 մմ շարժվեց, Արմեն Երիցյանն իր երախտագիտությունը հայտնեց Լոռու մարզպետ Արթուրն Ալբանյանին արտակարգ իրավիճակների նախարարության հետ համագործակցության Լոռու մարզի փրկարական վարչությանը ցուցաբերած մեծ աջակցության առաջացած խնդիրներին արագ արձագանքելու համար։ Նախարարը Արթուրն Ալբանյանին հանձնեց արտակարգ իրավիճակների նախարարության տարբերանշանը։ Մարզի ղեկավարն իր հարթին շնորհակալություն հայտնեց Արմեն Երիցյանին հետևողական աշխատանքի համար։ Նույն օրը նախարարը եղավ նաև Վանաձորի Հրշեջ փրկարարական ջոկատներում, խրախուսական պարգևներ հանձնեց Լոռու մարզի փրկարարական վարչության մի շարք աշխատակիցների, ճգնաժամային կառավարման կենտրոնի համար նախատեսված տարածքում եղավ, ինչպես նաև ծանոթացավ Ստեփանավանի օդանավակայանում ընթացող աշխատանքներին։ Միքերուստ անգերություն լուրեր։